Պարոն Ռուբինյան, ամեն դեպքում ձեր խիստ մտասևեռվածությունը իմ անձի նկատմամբ ինձ շարունակում է անհանգստացնել եւ ինչպես ասել եմ, ես պատրաստակամ եմ ձեզ համար հոգեբան վարձել, ի վերջո հասկանալու այս աշխարհում տեղի ունեցած գլոբալ փոփոխությունների, մարտահրավերների համատեքստում ինչի է ձեզ միշտ հետաքրքիր իմ հետ Տիկին կապված Գրիգորյան, այդ օրիգինալ չեք մտաշղթա։ եւ Խնդրում եմ ինձ մի կրկնվում եք, ընդհատել, երբ որ շարունակեք։ դուք խոսում եք, ես ձեզ չի ընդհատում, լռեք եւ լսեք, բավական երկար խոսեցիք։ Շարունակեք։ Բայց ուզում եմ ձեզ ասել, որ ձեր ելույթները, ձեր էմոցիաները ինձ միայն մոտիվացնում են ձեր մասին ավելի մեծ բացահայտումներ իրականացնելու։ Մինչև այսօր ձեր ունեցած չունեցածից պարոն Ղալումյանը գեղեցիկ ժպտում է, պարոն Ղալումյան, ձեր մասին էլ գեղեցիկ անդրադարձ կկատարենք։ Այստեղ նստած բազմաթիվ մարդիկ, ձեզ չէ, բայց այն կողմում նստած մարդիկ բավականին հետաքրքիր կյանքի պատմություններ ունեն վերջին տարիներին, բոլորիդ հերթով անդրադարձ կկատարենք։ Ուզում եմ ասել, այստեղ դրականորեն ազդում եք իմ մոտիվացիայի վրա։ Հիմա ինչ են ասում։ Ինչ է ասում, հա։ Իմ գործընկեր Գառնիկ Դանելյանը ասում է, տարբեր իշխանության եղած մարդիկ, իշխանությունը փոխվում է, գլխարկը փոխվում է եւ անցնում են նոր իշխանության։ Այսինքն իշխանության ռեսուրսը շարունակում են վատնել կամ մսխել իրենց համար օգուտ ստանալու։ Հիմա գալիս է Ռուբեն Ռուբինյանն, ասում է, կուսակցության փոխելու մասով որ խոսում եք, Աննա Գրիգորյանին նայեք։ Ես երբեք ՀՊ կուսակցության անդամ չեմ եղել, մեկ։ Ես ընդդիմությունից իշխանություն չեմ եկել իշխանական լծակներ ունենալու համար։ Դա կարող եք արձանագրել։ Ես իմ սկզբունքային դիրքորոշումն եմ հայտնել ձեր վարած քաղաքականության մասով։ Այդ դուք պետք է ստեղ նստած բազմաթիվ մարդկանց եք, պարոն Կոնջորյան, դուք չեք նեղվում, որ այս մարդիկ այսքան խոսում են։ Ընդդիմությունից լուսավորից եկել եք ՀՊ կուսակցության ֆրակցիայի ղեկավար եք դարձել։ Ասեք, թող մի քիչ իրենց համեստ պահեն։ Ամեն անգամ կարելի է ձեզ տենց վիրավորել։ Ուր է Շիրակ Թորոսյանը, Հանրապետական կուսակցության պատգամավոր։ Հիմա ձեր կուսակցության անդամ չի, ընդդիմությունից իշխանության եք եկել։ Ես իշխանությունից գնացել եմ ընդդիմություն ձեր դեմ պայքարելու համար։ Երբեք կուսակցության անդամ չեմ եղել, որևէ պաշտոն չեմ զբաղեցրել, իշխանական լծակներ չեմ կիրառել իմ ընտանիքի, իմ բարեկեցության համար։ Դուք սկզբունքային տարբերությունները այդտեղ չեք տեսնում, դուք սկզբունքային տարբերություններ այդտեղ չեք տեսնում կամ խեղճ Մելքոնյան Գագոն ինչ ասի։ Գագիկ Տիկին Գրիգորյան, Մելքոնյան Գագո չի, պարոն Մելքոնյան Հա, է։ նույնիսկ, հա, ես Մենք չենք ասում Քոչարյան Ռոբ։ Դուք ինձ այլևս երբեք չընդհատեք, խելոք լսեք։ Կընդհատեմ, երբ որ անհարգալից Ասացի, կլինեք, լսեք, իսկ հիմա մինչև շարունակեք եւ Այո, հարգալից։ Մելքոնյան Գագիկ, այո, ճիշտ եք ասում, ներողություն եմ խնդրում, թե Գուրգեն Մելքոնյան, նույնիսկ այստեղ բան հարց կա։ Հիմա այստեղ որ չեն գալիս ասում, բա բանը նախկին ինչ որ պայքարել ենք մենք նախկին իշխանության դեմ։ Ու այն կոնտեքստում, որ բա ես իբր կուսակցություն եմ փոխել։ Այդ Նիկոլ Փաշինյանը ժամանակին այստեղ որ գալիս ասում էր, մենք օլիգարխների դեմ պետքա պայքարենք, քրեաօլիգարխիկ համակարգ։ Այն մարդ այդ մարդկանցից մեկը որ ստե նստած էր, հիմա ձեր գլխին զոնտիկ ա պահում։ Ձեզ համար չորրորդ կարգի ցորեն ա բերում, դուք էլ գնում եք հետը հատիկ-հատիկ սելֆի եք անում։ Այդ չի։ Կամ այն մյուս օլիգարխը հանրապետական, իրա տղան հիմա ձեր մարզպետը չի։ Ես դրա հետ ինչ կապ ունեմ, դուք չեք նշանակել մարզպետ։ 21 թվականին այդ մարդը Պատիվ ունեմի հանրապետականի շտաբի ղեկավարն ա եղել, դուք եք նշանակել մարզպետ։ Կրկնում եմ, ես պաշտոն չեմ ունեցել։ Ես իշխանության մաս չեմ կազմել, իմ սկզբունքային դիրքորոշումն եմ հայտնել։ Դուք այն մարդիկ, ովքեր նախկինում իշխանական լծակները օգտագործել են, դիզել են կարողություններ, իրենց ընտանեկան կարգավիճակն են բարելավել, հիմա դարձել են ՔՊ-ական։ Մի հատ գնացեք համայնքներով պտտվեք, գյուղերով պտտվեք, ինչքան հանրապետական տասովշիկ կա, կներեք բառիս համար։ Հիմա ՔՊ-ի համար է աշխատում։ Կարող է այդպես չի։ Իհարկե այդպես է։ Շատ հաճախ տարբեր մարդկանց չենք անդրադառնում, բայց դա է իրականությունը։ Ես օրինակ անկեղծ չէի ուզենա Կոնջորյանին անդրադառնալ, չէի ուզենա Շիրակ Թորոսյանին անդրադառնալ։ Հիմա մարդիկ են իրենց որոշումը կայացրել են, բայց երբ դուք ամեն անգամ չգիտեք ինչպես ինձ հակադարձել, երբ ես խոսում եմ կոռուպցիայի մասին, գալիս եք նման ձևակերպումներ եք տալիս, դա մի բանի մասին է խոսում, որ դուք իսկապես պատասխան չունեք հնչեցված փաստերին։ Ասում եմ, մարդը փոխնախարար ա եղել, գնացել ա, օգնել ա, որ հանքը տրվի իր մոտ կանգնած մարդուն, հետո գործից դուրս ա եկել, գնացել ա այնտեղ տնօրեն ա աշխատում։ Դուք դրա համար այսպես էմոցիաների մեջ չեք ընկնում։ Ձեզ դա չի հետաքրքրում, ձեզ հետաքրքրում է Գրիգորյան Աննան, ժամանակին Իմ քայլը պատգամավոր ա եղել, հիմա Հայաստան խմբակցության պատգամավոր ա։ Հասկանում եք, դա է ձեր, դա է ամբողջ հարցը։ Հետո Կոնջորանին հիշեցի, որպեսզի մենակ չմնաք, պարոն Կոնջորյան։ Գևորգ Պապոյանը, Հանրապետական կուսակցության անդամ, հիմա ձեր փոխնախագահը չի կուսակցության։ Պարոն Ռուբինյան, երբ որ դուք ուզում եք ինձ ինչ-որ բանում մեղադրել, կարող եք մի հատ ձեր շուրջը նայեք։ Այսօր ձեր կուսակցության երկու փոխնախագահներից մեկը նախկին հանրապետական է, մեկը Բարգավաճի անդամ, թե դրա հետ կապ ունեցող որևէ Չի եղել, պարոն Ալեքսանյան, երբեք Բարգավաճի անդամ, շարունակեք։ Ես այս մարդուն ոնց բացատրենք, որ ինքը իրավասություն չունի ամեն անգամ Դուք ինձ չեք կարող որևէ բան բացատրել, շարունակեք ձեր ելույթը։ Տարական սենց է բանակցում, որ մինչև հիմա Շարունակեք ձեր ելույթը։ Հաջորդը։ Հետո, տեսեք, այս մարդկանց իշխանության գալուց հետո 18 թվականին ասում են՝ ժողովուրդ, ձեր առաջ խոնարհվում ենք, ձեզ սիրում ենք, գալիս ենք, որ ձեր բոլորի կյանքը լավացնենք։ Հիմա ամեն մեկը մի տուն, տեղ, փառք Աստծո, թող լինի։ Իրանք բոլորը ծլում, ծաղկում, բարգավաճում, պետական պարտքը հասցրել են 8 միլիարդի, թոշակառուների վճարի, թոշակների բարձրացման մասին այնպիսի էական փոփոխություններ չկան, որ մարդիկ լավ ապրեն։ Սա է այն իրականությունը, որ այս մարդիկ ստեղծում են։ 18 թվականին իբր գալիս էին, որ իրավիճակ փոխեն, մարդիկ սկսեն լավ ապրել, մենակ իրանք են այսօր լավ ապրում։ Դուք տեսեք, ինչպիսի բարգավաճ իրավիճակում են այս մարդիկ ապրում։ Հետո ես խոսում եմ Նարեկ Բաբայանի մասին, Պղնձամոլիբդենայում նշանակված կառավարության ներկայացուցչի մասին։ Ես առաջարկում եմ ինձ չլսել, առաջարկում եմ իրար հետ գնաք, կամ դուք առանձին գնացեք Կապան։ Հարցրեք, պարոն Նարեկ Բաբայանը, իմիջիայլոց ոչ այս Նարեկ Բաբայանը, որտեվ հաճախ խառնում են, տարբեր նկարներ են դնում։ Գնացեք հարցրեք, Նարեկ Բաբայանը ինչպես էր ապրում, նրա ինչպիսի կենցաղ էր վարում մինչև 2018 թվականը և ինչպիսի կարողություններ ունի հիմա։ Ես ասում եմ, սա խնդիր է, դուք գալիս ասում եք, բա Վահե Հակոբյանն է, այ մարդ, Վահե Հակոբյանին գնացեք, դատախազությունը գործ հարուցել է, գնացեք քննեք, ինձնից ինչ եք ուզում։ Երկրից Վահե Հակոբյանը դուրս է եկել ձեր իշխանության օրոք, բա թույլ չտայիք, եթե տենց մեծ հանցագործ էր։ Ձեր իշխանության օրոք դուրս է եկել, կարողանում էիք գործը հարուցեիք, քննեիք, բացահայտեիք, ինձանից ինչ եք ուզում։ Ինձանից ինչ եք ուզում։ Կամ այն որ բանը, ապօրինի գույքի դեմ պայքարողները, Հովիկ Աբրահամյանի տունը, դասական օրինակ, Հովիկ Աբրահամյանի տունը կալանքի տակ դրած, ով է, որ քննիչն է, 1 ժամով է, 2 ժամով է հանում է, և իրենց հայտնի օլիգարխ Նարեկ Նալբանդյանը գնում է տունը։ Ո՞նց է դա տեղի ունենում։ Բա կոռուպցիայի դեմ պայքարում եք, ապօրինի գույքի բռնագանձման դեմ եք պայքարում։ Կամ մի ուրիշ օրինակ էլ կար, Վիգեն Սարգսյանի տունը, նախկին պաշտպանության նախարարի։ Կալանքի տակ դրած քննիչը մի օրում, երկու օրում կամ մի ժամվա ընթացքում բացում է, և մյուս Վիգեն, Ալեն Սիմոնյանի մոտիկ Վիգեններից մեկը, Վիգեն Բադալյանը, այդ տունը չի գնում։ Գնում է, բա ապօրինի գույքը տենց եք բռնագանձում, կալանքը դնում եք, որ հետո բռնագանձեք, այդ կալանքը քննիչը մի ժամով, վստահաբար իշխանությունների իմացությամբ կամ հորդորով, հանում է, ձեր հարազատները, ձեր գրպանային, այսպես օլիգարխները գնում են այնտեղից առնում են այդ գույքը։ Դա է ձեր պատկերացրած պայքարը կոռուպցիայի դեմ։ Ինչ վերաբերում է եպիսկոպոսներին, սիրելի հայրենակիցներ, ես երեկ Նիկոլ Փաշինյանին ասում եմ, դուք, խնդրում եմ լռություն, հա։ Երեկ Նիկոլ Փաշինյանն ասում է, այդ ոնց է ստացվում, որ Նավասարդ Կճոյանի մասին աշխարհ երեսի բառերն ասել եք, հոդվածներ գրվել են, ասել են սա ինչ եպիսկոպոս, ոչ եկեղեցու հետ կապ ունի, ոչ քրիստոնեության հետ կապ ունի, միակ բանը, որի հետ ինքը ասոցացվում է, Բենթլի է եւ այլն եւ այլն, ու այդ մարդու հետ բանակցում եք նորոգման մասով։ Ես Նավասարդ Կճոյանին գնահատական չեմ տալիս, ասում եմ, դուք եք իրան գնահատական տվել։ Հիմա այդ մարդու հետ ինչ եք բանակցում, ինչ նորոգման մասին եք բանակցում։ Մարդը աղքատության ուխտը ձեր ընկալմամբ խախտել է, խախտել է։ Բա հիմա իր հետ ինչ եք բանակցում։ Եթե կուսակրոնության ուխտը ձեզ այդքան հուզում է, դուք տեսել եք այդտեղ ինչ մարդիկ կան։ Առնվազն մի հոգու հաստատ պետք է ճանաչեք, որովհետև իր ընտանիքի անդամը տարբեր պաշտոններ է զբաղեցրել ձեր կառավարությունում։ Հիմա եթե դուք պայքարում եք կուսակրոնության ուխտը խախտելու դեմ, դուք ո՞նց եք բանակցում այդ ուխտը խախտման, այսպես դեմ ո՞նց եք պայքարում մարդկանց հետ, ովքեր խախտել են այդ ուխտը։ Այդտեղ հավաքված 10 եպիսկոպոսներին առանց գնահատական տալու ասում եմ, այո, իրենք խախտել են եւ ժուժկալության ուխտը, եւ աղքատության ուխտը, եւ հնազանդության ուխտը։ Ամբողջ խնդիրն այն է, որ դուք պետքա Փաշազադեի եւ Ալիևի պատվերը իրականացնեք։ Հիմա ամեն անգամ գալիս եք այս քննարկումներն եք իրականացնում։ Պարոն Ռուբինյան, 18 թվականի հեղափոխության եւ մարդկանց հույսերը դուք եք այսպես կործանել, մատաղարել, մարդկանց ասել մենք գալիս ենք, որ դուք լավ ապրեք, հիմա դուք նենց լավ եք ապրում, իսկ մեր ժողովուրդը հաստատ լավ չի ապրում։ Քաղաքացիական